Բարև ձեզ, սիրելիներս։ Շատ հաճախ հարց է ծագում մարդկանց մոտ, թե ինչի ենք եկել այս աշխարհ, ինչ նպատակ ունի տիեզերքը մեզ ուղարկելով այս երկիր։ Չգտնելով պատասխան այդ հարցերին, մարդը սկսում է ինքը իրեն տանջել, կորցնել։ Իրականում կյանքը բարդ է։ Իրականում շատ անհրաժեշտ է հասկանալ, ինչի ենք եկել այս աշխարհ, ինչ նպատակով և ինչպես ապրենք, որ հոգի լինի միշտ ուրախ։ Տիեզերքը սպասում է մեզնից սխրանքներ, այո, սխրանքներ, ապրել այնպես, որպեսզի կյանքդ ընթանա գեղեցիկ, որպեսզի երազանքներդ միշտ կատարվի, որպեսզի ապրես առողջ ու երկար և լինես պահանջված մարդկանց կողմից։ Այդ բոլոր հարցերը դեռ շատ փոքր հասակում ինձ հուզել են։ Ես ցանկացել եմ հասկանամ ամեն ինչ։ Ինչի մարդիկ ծնվում են լավ երկրում, ավելի հաջողակ երկրում, ավելի լավ ընտանիքում, ավելի լավ պայմաններում։ Ինչի մեկը ծնվում է լրիվ առողջ, մյուսը հիվանդ։ Ինչ գաղտնիք կա, ինչ պատճառ կա այդպիսի տարբերությունների մեջ։ Չէ՞ որ մենք բոլորս ասում ենք, որ Աստված բարի է։ Եթե Աստված բարի է, սակայն ինչի են լինում պատերազմներ, ինչի են լինում սպանություններ։ Այդ բոլոր հարցերի պատասխանները մարդ ուզում է ստանա այստեղ, ապրելով այս գեղեցիկ մոլորակի վրա։ Այո, կան պատերազմներ, կան սպանություններ, կան հոգիներ, որոնք ապրում են թալանով ու կարծես թե Աստված չի տեսնում դա, իհարկե տեսնում է։ Սակայն մենք պետք է աճենք և հասկանանք, ինչի է թույլատրվում, որ այդ ուժերը գործեն մեր մոլորակի վրա։ Ես պատրաստ եմ օգնել ձեզ բացել ձեր աչքերը իրականության վրա, հասկանալ տիեզերքը, հասկանալ բնության օրենքները, ապրել հոգևոր զարգացություն, հեշտացնելով ձեր կյանքը։ Ոչ մի բան այս աշխարհում անարդար չէ։ Թվում է, թե կա անարդարություն, սակայն ոչ։ Ամեն ինչ ունի իր պատճառը։ Ամեն մարդ պետք է հասկանա, ինչի է եկել այս աշխարհ։ Ուղղակի չապրի, կարծելով, թե գերնպատակը ուղղակի ապրել, քանի որ ծնվել ես, ուղղակի գնալ մանկապարտեզ, դպրոց, ուղղակի ստանալ որևէ մասնագիտություն, ուղղակի ստեղծել ընտանիք և թողնել սերունդ։ Այո, դա էլ է անհրաժեշտ, բայց կա բուն պատճառ, որի համար մենք եկել ենք այս աշխարհ։ Իսկ այդ պատճառը դա եկել ենք զարգանալու, հոգևոր զարգացության համար։ Մեր մոլորակը դպրոց է և շատ արդար դպրոց, որտեղ մենք սովորում ենք, սովորում ենք ապրել, սովորում ենք սիրել։ Սովորում ենք սիրել ճիշտ սիրով ինքներս մեզ և բոլորին։ Միայն նպատակը, որի համար եկել ենք այս աշխարհ, դառնանք ավելի լավը, քան կանք։ Դառնանք ավելի գեղեցիկ հոգի, դառնանք ավելի ուժեղ, եւ սովորենք սիրել բոլորին, այն ամենին, ինչին կպել է Աստծո ձեռքը։ Սիրել մեզ եւ բոլորին, թե ինչի համար ենք եկել այս աշխարհ։ Ամբողջ կյանք փորձում ենք սովորել սիրել եւ սիրել ճիշտ ձևով։ Այդ նպատակով էլ եկել ենք այս աշխարհ։ Մի հատ գեղեցիկ, մի հատ արդար դպրոց, որտեղ բոլոր իրադարձությունները, որոնք գալիս են մեր կյանք, ձգում ենք մենք, չիմանալով տիեզերքի օրենքները։ Այսօր այսքանը։ Սիրում եմ ձեզ, ճանաչեք ձեզ եւ փորձեք ապրել գեղեցիկ այս իրականում շատ գեղեցիկ մոլորակի վրա։